ուզեցի խոսեի կարևոր նորից, կարևոր ու կարևոր բաներից մեկի մասին, եկեղեցու մասին, որովհետև դու գտնվում ես եկեղեցում, դու եկեղեցու անդամ ես, դու եկեղեցու մի մասն ես, դու այդ տան անդամներից մեկն ես ու չի կարող պատահի, որ լինի այնպես, որ քեզ չհետաքրքրի եկեղեցին։ Եթե ինչ-որ մեկին եկեղեցին չի հետաքրքրում, նա դեռ ռեալ չի հասկանում, թե ինչ է տեղի ունենում։ Մենք առանց եկեղեցու ուժեղ չենք, մենք առանց եկեղեցու զորավոր չենք, մենք առանց եկեղեցու իմաստուն չենք, Աստված նենց է ստեղծել իր եկեղեցին աշինել, որ ընտեղ է օրդնությունը, օծությունը և ամեն բան։ Գիտեք Հիսուսը ինչ ասեց, Հիսուսը ասեց Մատթեոս ավետարան 16-րդ գլխի 18-րդ համարում, Հիսուս ասեց, ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս և այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին և դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Հիսուս ասեց, ով եմ ես, ինչ եք ասում, մարդիկ ինչ են ասում, բայց դուք ինչ եք ասում, ով եմ ես։ Եվ սա կա շատ կարևոր խնդիր էր։ Եվ երբ որ Պետրոսը հայտնություն ստացավ, և ասեց, դու կենդանի Աստծո որդին ես, Հիսուսը խոսեց եկեղեցու մասին, ասեց, ես այդ վեմի վրա, այդ հայտնության վրա, կշինեմ իմ եկեղեցին, կշինեմ իմ եկեղեցին, և դժոխքի դռները չեն հաղթի։ Ես ուզում եմ հարցնել, ով է շինում եկեղեցին, դուք ասես Հիսուսն է շինում եկեղեցին, այդ դեպքում մենք էլ քարերն ենք, և Հիսուսը առանց այդ քարերի չի կարող շինել եկեղեցին, եկեղեցին մարդիկ են, եկեղեցին կառույց չի, եկեղեցին մարդիկ են։ Եվ Հիսուս ասեց, ես իմ եկեղեցին կշինեմ, և ասեց, և դժոխքի դռները չեն հաղթի իմ եկեղեցին, որտեղ իմ եկեղեցու քարերը կլինեն ինձ նվիրված մարդկանցից, պատրաստված կլինի իմ եկեղեցին նվիրված մարդկանցից, որոնց ես կվերցնեմ աշխարից, որոնց ես կվերցնեմ մեղքից, ու ես իրենց կտաշեմ, ես իրենց կսովորեցնեմ, ես իրենց կհեղկեմ, ես կփայլացնեմ, և իրենք կշինեն եկեղեցին, և իրենք կբնակվեն են եկեղեցում, որի քարերը հենց իրենք են։ Դու տունը շինում քո համար ապրելու համար, դու քո տունը, երբ որ շինում ա մարդը տունը, հարմարացնում ա, որ այդ ինչ, որ տան մեջ կա, սկսած այդ վարդակներից, սկսած լուսավորությունից, պատուհանից, ամեն ինչ սարքում ա հարմարավետության համար, որտև ինքն ա այդտեղ ապրելու։ Ես ուզում եմ, որ դու այսօր հայտնություն ստանաս, որ եկեղեցին շինվում ա քո կողմից, քո ապրելու համար, քո երեխեքի ապրելու համար, ինչքան հարմարավետ է լինում եկեղեցին, ենքան դու ես այդտեղ ապրելու, քո երեխաներն են այդտեղ ապրելու։ Եկեղեցին մասնակցության վայր չի, որ դու գաս ուղակի կիրակի օրը մասնակցես ու գնաս, այստեղ եկեղեցին թուլանում ա, այստեղ եկեղեցին խապված ա, այստեղ եկեղեցին պարտված ա, եկեղեցին դա կառույց ա, որը դու շինում ես քո ապրելու, քո հարմարավետության համար։ Ինչքան եկեղեցին սուրբ լինի, ենքան դու զորավոր կլնես, ինչքան եկեղեցին օծված լինի, ենքան քո երեխեքը օծված կլինեն։ Եվ գիտեք, Պողոս առաքյալը սա հասկացել էր, Աստծո մարդիկ սա հասկանում էին, թագավորները հին կտակարանի սա հասկանում էին, որ Իսրայելի զորությունից, Իսրայելի օրդնությունից կախված է իրենց ապագան, իրենց երեխեքի օրդնությունը։ Ամեն։ Պողոս առաքյալը սա շատ լավ հասկանում էր, և առաջի Կորինթացիների առաջի գլխի 10-13-րդ խոսքերում Պողոս առաքյալը վտանգ է տեսնում։ Պողոս առաքյալը տեսնում է վտանգ, ինչ որ մի բան սկսում է եկեղեցին թուլացնել։ Գիտեք, եկեղեցու զորությունը ուժեղ աղոթքների մեջ չի, եկեղեցու զորությունը լավ քարոզիչի քարոզելու մեջ չի, եկեղեցու զորությունը գեղեցիկ սրահի մեջ չի, ռեալ, դուք ասես բա ինչի մեջ է, ես կարող եմ էլի թվարկել։ Գիտեք ընտանիքի զորությունը ինչում է, ընտանիքի զորությունը իրանց տան գեղեցկության հետ կապված չի, ընտանիքի զորությունը կապված չի իրանց ֆինանսներից անգամ, շատ ընտանիքներ կան, որտեղ շատ բարեկեցիկ կյանքով են ապրում, բայց իրենց մեջ չկա զորություն, իրենց մեջ չկա որովհետև միաբանություն։ Գիտեք, միաբանությունը միգուցե այն բառն է, որ դու այնքան ես լսել,
դու արդեն հոգնել ես այդ միաբանությունից, որովհետև հենց խոսում են եկեղեցու մասին, խոսում են միաբանության մասին։ Բայց գիտեք ինչ է միաբանությունը։ Միաբանությունը այն ուժն է, որը եկեղեցին պահում է, այն ուժն է, որը եկեղեցին զորավոր է անում։ Միաբանությունը նշանակում է, որ ես ու դու նույն կարծիք ունենք նույն բաների վրա։ Եթե տան մեջ տարաձայնություն եղավ, այդ ֆինանսները չի օգնելու, ընդհակառակը ֆինանսները փախնելու են այդ տնից, եթե տարաձայնություն եղավ։ Խաղաղությունը գնալու է այդ տնից, եթե տարաձայնություն եղավ։ Որովհետև ամեն մի ծնող ուզում է, որպեսզի իրենց տան մեջ լինի համաձայնություն։ Եթե կինը տղամարդու այդ տան մեջ համաձայնություն չունեցան և տարակարծիք եղան անգամ երեխեքի դաստիարակության մեջ, այդ ընտանիքը զորավոր չի լինի։ Սպասի, որ այդ ընտանիքի երեխաները մի փորձանքի գալու են։ Եսի նկատի չունեմ ֆիզիկական, եսի նկատի ունեմ տարբեր փորձությունների մեջ են մտել, որովհետև իրենց ծնողները տարաձայնություն ունեն։ Եթե քո ամուսին ու քո կինը քեզ հետ է, նա իր աչքերի մեջ ասա, մենք պիտի տարաձայնություն չունենանք։ Ասեցիր, մենք պիտի տարաձայնություն չունենանք։ Լսեք, ընտանիքը և եկեղեցին դա նույն սիստեմն է, նույն սիստեմն է, եթե ընտանիքի մեջ եղավ համաձայնություն, թողենք այդ միաբանություն բառը, նենց կրոնական բառը, միաբան, մի քան հասկանալի է, եկեք խոսենք համաձայնության մասին։ Եկեղեցու զորությունը եկեղեցու համաձայնության մեջ է, որ ես ու դու համաձայն լինենք իրար հետ ամեն հարցի շուրջը։ Դուք ասես դա հնարավոր է, հնարավոր է։ Թույլ տվեք կարդամ ու շարունակեմ, որ ավելի տպավորիչ լինի։ Առաջին Կորինթացիների 1:10-13 Պողոս առաքյալը չի խնդրում, աղաչում է, որտև հասկանում է կարևորությունը։ Աղաչում եմ ձեզ, եղբայրներ, Տեր Իսուս Քրիստոսի անունով, որ բոլորդ միևնույն խոսքը ունենաք։ Դու քանի անգամ ես էսի կարդացել, բայց մտածել ես, ոնց կարելի է բոլորը միևնույն խոսքը ունենան, նույն բաները ասեն։ Եվ երկպարակտություններ չլինեն ձեր մեջ։ Երկպարակտությունը լինում է այն ժամանակ, երբ որ տարբեր բաներ են ասում։ Հիսուս ասեց, ես իմ եկեղեցին կշինեմ, դժոխքի դռները չեն հաղթի իմ եկեղեցին, որովհետև իմ եկեղեցում, ի տարբերություն աշխարի, իմ եկեղեցում նույն բաներն են խոսալու բոլորը, աշխարը տես բան չունի։ Եվ Հիսուս ասում էր, ես իմ եկեղեցին եմ շինելու, դժոխքի դռները չեն հաղթելու, չեր ասում Պետրոս, քո պատճառով է դա լինելու, Հովանես, քո աղոթքների պատճառով, ձեր գրված թղթերի պատճառով, իմ ոչ, եկեղեցին զորավոր է, երբ որ եկեղեցու մեջ կա համաձայնություն։ Ես չեմ խոսում ինչ-որ մի եկեղեցին, ես խոսում եմ այն տեղի մասին, որտեղ որ դու ես ապրում, ես խոսում եմ այդ եկեղեցու մասին, որտեղ որ դու ես ապրում, դու ոչ թե հաճախում ես եկեղեցի, դու կարող ես ասես ես հաճախում եմ, բայց ուզես չուզես դու կապված ես այդ եկեղեցու հետ, այնտեղի բոլոր օրտություններով է գալի քո օրտությունը, և այնտեղի պրոբլեմները ազդելու են քո կյանքի վրա, ուզես թե չուզես։ Եթե դու հասկանում ես ինձ, ինչ եմ ուզում ասեմ, համաձայնվի ինձ հետ, ասա այո, այո, և դա իրականություն է։ Հիմա տեսեք ինչ ասում, որ պարակտություններ չլինի ձեր մեջ, միևնույն խոսք ունակ, այլ միևնույն մտքի, միևնույն կարծիքի մեջ հաստատված լինեք։ Եվ այս եմ ասում, ներողություն, հաստատված լինեք, որովհետև ձեր մասին ինձ լուր հասավ, եղբայրներ, Քղեի ընտանիքից, դանոս եք ավելի, թե հակառակություններ կան ձեզանում։ Եվ այս եմ ասում, որ ձեզանից ամեն մեկն ասում է, ես Պողոսյան եմ, այդ հայկական ազգանուն չի Պողոսյան, այսինքն ես Պողոսի կողմից եմ, ես Պողոսին եմ ընդունում, մյուսը Ապողոսյան եմ, ես էլ Ապողոսին եմ ընդունում, ես Կեփասյան եմ, տոյս ես էլ Պետրոսի հետևորդն եմ, և ես Քրիստոսյան եմ, բաժանված է Քրիստոսը, մի թե Պողոսը խաչվեց ձեզ համար կամ Պողոսի անունով մկրտվեցիք, լսեք, մարդիկ բաժանվում են տարբեր կարծիքների,
Հիմա դուք ասես ես իմ կարծիքը իրավունք չունեմ իմ ունենալու։ Ասի քո կարծիքը դու իրավունք ունես ունենալու, բայց կան հարցեր, որ մենք պետք է իրար հետ նույն կարծիքի վրա լինենք։ Կան ոլորտներ, որտեղ դու կարող ես քո կարծիք ունենաս, դու կարող ես ձվազեղը մեղրով ուտել, դա քո գործն է։ Դու կարող ես ձվածեղ ուտել կարմիր պղպեղով, դա քո գործն է։ Բայց կան հարցեր, որտեղ ես ու դու պետք է գանք համաձայնության եւ ոչ թե զորով համաձայնվենք իրար հետ։ Մեզ կան չեն ասեն, դուք պետք է մի աբան լինեք, դուք պետք է համաձայնենք իրար հետ, այլ մենք պետք է նույն կարծիքը ունենանք։ Ուրեմն մեկին ասեմ, դու ի՞նչ կարծիք ես, ասի ես էլ եմ այդ կարծիքին։ Իսկ դու ի՞նչ կարծիք ես, ասի ես էլ եմ այդ կարծիքին։ Եվ բոլորը գրված է նույն կարծիքի վրա լինեն, տենց հնարավոր է լինի։ Իհարկե հնարավոր է, որովհետև Պողոս Առաքյալը անհնարին բան չի ասում, ինքը տենց մարդ է եղել, ինքը ամեն ինչ արել է, որ տարակարծիքներ, տարակարծություններ չլինեն, ինքը ամեն կերպ սովորեցրել է, որպեսզի նույն կարծիքի վրա լինեն, որտև եկեղեցին պետք է լինի զորավոր, որ դժողքի դռները չհաղթեն։ Դժողքի դռները դա նշանակում է դժողքեն առաջի զորությունը, որ չկարողանա հաղթի։ Եթե ես ու դու նույն կարծիքներ ունենք, ուրեմն մեր մեջ տարակարծություն եթե չլինի, մենք կլինենք զորավոր, եւ դժողքի դռները չի հաղթելու եկեղեցին, դա ուզում է քե ինձ ու քեզ հաղթի։ Մենք կպարտվենք, եթե մենք տարբեր կարծիքներ ունենանք։ Տեսեք այսօր Հայաստանի քաղաքական դաշտը, աշխարհն ենք նայում, Հայաստանի քաղաքական դաշտը, չեմ ասում եվրոպական երկրների, այնտեղ մի քիչ ուրիշ է, կոնկրետ Հայաստանի, ինչի է Հայաստանի քաղաքական դաշտը տարբերվում այլ երկրների քաղաքական դաշտից։ Ամերիկայում երկու կուսակցություն, արդեն գիտեք քանի տարի է, դեմոկրատական եւ ռեսպուբլիկական, հա, հանրապետականն է, քանի կուսակցություն կա եւ քանի հատ ամեն ընտրությունից հետո բացվում է։ Գիտեք ինչի, դուք նկատել եք երբևիցե, որ մեր իրականության մեջ, եթե մեկը ինչ-որ մի կարծիք է արտահայտում, մի քաղաքական գործիչ, երկրորդ մեկնաբանը քաղաքական կամ երրորդ քաղաքական գործիչը, ինքը անպայման ուզում է ուրիշ բան ասի, երբեք չի ասի, ես լիովին համաձայն եմ, ենթադրենք, նախագահի հետ։ Անգամ եթե համաձայն լինի, էլի չի ասի ուղիղ, կասի դե կան բաներ, որ ինքը ճիշտ է ասում, բայց… Լսեք, կասեք, էդ ինչ է, դա անեծք է։ Ինչ է անեծքը։ Հենց անեծքը դա է, որ մարդը մտածում է մի հատ օրիգինալ բան ասեմ, որ ես երևամ, դե խոմ ես իրա նման չեմ մտածի, խոմ ես չեմ ասի իրա հետ լիովին համաձայնեմ, խի ես իմը չունեմ։ Կան հարցեր, որ դու պետք է քոնը ունենաս, ունեցիք, ես ոչ ոք չի խանգարում, այնքան գույներ կա, սիրի մոխրագույնը, քեզ ով աբան ասում, սիրի ծաղիկներից վարդեն, մեկը թող մեխակը սիրի, ինչ ուզում ես արա, դա տվրածը, որպեսի ըստ քո ճաշակի լինի, բայց կան խնդիրներ կյանքում, որ պետք է լինել նույն կարծիքի վրա, ոչ թե համաձայնել ասել, դե լավ, դե հովիվն է, էլի արի չվիճեմ իրա հետ, այլ դու պետք է աշխատես հասկանաս իրեն, որպեսի նույն կարծիքի վրա լինես, որպեսի դժողքի դռները չհաղթի։ Ինչի է դժողքի դռները հաղթում Հայաստանը, ինչի է դժողքի դռները այսօր հաղթում Արցախը, ինչի, գիտեք ինչի, որովհետև կա տարաձայնություն։ Տարաձայնություն կա հենց Արցախի քաղաքական գործիչների մեջ, ամեն մեկը մի բան առաջարկում, ես մի քիչ տեղյակ եմ։ Ես ես վերջերս Վրաստանում էի, Թիվլիզում էի անցյալ շաբաթու կիրակի օրերը, պատահաբար հանդիպեցի քաղաքական գործիչներից մեկին, իր անունը տալիս եմ, որտեղ ինքն էլ իմ անունը տվեց իր ծրագրերի մեջ, Ստեփան Գրիգորյանին, որը որ շատ լավ անալիտիկ է։ 5 րոպե մենք իր հետ զրուցեցինք եւ մենք որոշեցինք նորից հանդիպենք։ Ես ասեցի, ես բաներ ունեմ ասելու, ռեալ բաներ ունեմ ասելու, եւ իմ ասածը, ինչ որ ես կասեմ ու կառաջարկեմ քաղաքական գործիչներին, նրանց ում ձայնից կամ ուն կարծիքից շատ բան է կախված մեր երկրում, մենք իրենց ֆունդամենտալ բաներ ունենք ասելու, որն է պատճառը։ Պատճառը ազգի միաբանության մեջ է, եւ ինչքան ուզում ես դու աղոթի, ինչքան ուզում ես ես ու դու աղոթենք, ասենք թող Աստված քանդի, թող Աստված պաշտպանի, դա ռեալ, մենք իրապես որպես Աստու երեխեք բարեխոսում ենք, բայց որն է պատճառը, որն է այն կետը, որին պետք է խփել։ Կետը նա է, որ չկա
համաձայնություն, որովհետև չկա ընդհանուր գաղափարախոսություն, չկա։ Դրա համար ամեն մեկ իր կարծիք ունի, ոչ ոք գաղափարախոսություն չի առաջարկում, ազգայնությունը դա գաղափարախոսություն չի։ Եվ մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք քրիստոնեական արժեքները դնել երկրի սահմանադրական կամ գաղափարախոսության հիմքում։ Քրիստոնեական արժեքները ամենամեծ ինչի՞ է Իսրայելը զորավոր, որովհետև սկսած Մովսեսից Աստված տվել է իրենց խոսքը, օրենքը, օրենքը դա սահմանադրությունն է, եւ այդ օրենքը տրված է մինչև հիմա, եւ ինչքան ուզում է Իսրայելը լինի աշխարհիկ պետություն, ինչքան ուզում է այնտեղ գեյ այդ շքերտները անցկացնեն, ինչ միևնույն է ինքը ֆունդամենտ ունի, որ հիմնված է Աստծո խոսքի վրա։ Գիտեք, շատ կարևոր բաներ կան, եւ մենք մտածում ենք, թե եկեղեցին այցելելու վայրը, եկեղեցին մենակ այցելելու վայր չի, եկեղեցին պետք է շինել, կառուցել եւ ընտեղ լինել եւ մասնակցել այդ կառույցին եւ թույլ տալ, որպեսզի Աստված քո անձնական, քո սեփական կարծիքը, որը որ հիմնված է էգոիզմի վրա, մեծամտության վրա, որ ինքը քանդի, որ ինքը փշրի եւ տա քեզ նոր իմաստություն, որը կլինի երկնքից։ Երկնքի իմաստությունը գրված է նախ եւ առաջ հնազանդա։ Գիտեք, ոնց կարելի է իմանալ մարդը ոծված է թե չէ, մարդը իմաստուն է թե չէ, ոչ թե ինքը ինչ էր ախոսում, այլ ինքը ինչքանով է կարողանում ուրիշների հետ իր իմաստության մեջ, այդ որ ինքն ասում, ես այդքան իմաստուն եմ, ինչքանով է ինքը կարողանում ներդաշնակ լինի եւ կարողանա մարդկանց հետ լսի իրենց ասածը եւ իր իմաստությունը այնպես տա, որ մարդը ուզենա վերցնի։ Օծված մարդը նա է, որ ոչ թե իմաստություն ունի միայն, այլ նա է, որ կարողանում է մի մտքի հետ գալ ինչ որ մեկերի հետ։ Օ, գիտեք, սա դժվար բան է։ Եվ գիտեք, ես մենակ չեմ խոսում եկեղեցուց կամ այսօր քաղաքական ինչ-որ դաշտից, ես խոսում եմ մեր առօրյա կյանքից, եկեք անցնեմ ավելի առօրյա կյանքը, որտեղ ես աշխատում, ինչ-որ մի ընկերության մեջ ես աշխատում, կամ քո սեփական բիզնես ունես։ Գիտեք, ժողովրդավարությունը կամ ժողովրդական իշխանությունը կամ դեմոկրատիան, մի քիչ թույլ տվեք այսօր, կարելի է, չէ՞, մի քիչ առաջ գնել, խոմ ենք մենակ կանչված չենք կենցաղային հարցերի համար, մենք այս աշխարհի աղուլույսն ենք։ Եվ մենք հասկանում ենք ինչ է կատարվում, մենք հասկանում ենք պրոբլեմը որտեղ է։ Գիտեք, դեմոկրատիան, որը որ կոչվում է ժողովրդական իշխանություն, դա քաղաքական տերմին է, դա վերաբերվում է կոնկրետ երկրի կառավարման սիստեմին, դա չի վերաբերվում եկեղեցու կառավարման սիստեմին, դա չի վերաբերվում ընկերությունների կառավարման սիստեմին, որտեղ եթե ընկերությունը, պատկերացնում եք, ինչ-որ մի ընկերություն, ես աշխատել եմ Զիգզակ կամպանիայում եւ գիտեմ, 5 հոգի էին այնտեղ տղաները, ովքեր որ ղեկավարում էին այդ կամպանիան, եւ 5 հոգու մեջ, եթե տարաձայնություն մենք աշխատողներս նկատեինք, այդ կամպանիան, այդ ընկերությունը մինչև այսօր չէր դիմանա, բայց ինքը կա, որովհետև այնտեղ սիստեմն ենց է դրված, որ դեմոկրատիա չկա, կա միապետություն, ընկերությունը զորավոր է նրանով, որ մի տոչկայից, մի կետից է ղեկավարվում։ Երբ որ դեմոկրատիան ներթափանցում է մեր մտքի մեջ, գիտեք ինչի է թափանցում մեր մտքի մեջ, որտեղ միացնում ես հերոստատությունը, ինքը խոսում է դեմոկրատիայի մասին, ժողովրդավարության մասին, ժողովուրդն է ընտրում առաջնորդին, եւ մենք լսում ենք, մտածում ենք, որ դա նաեւ եկեղեցում է տենց, եւ ուզած չուզած կամ ասենք սենց ասած մեխանիկաբար գալիս ենք եկեղեցի եւ նայում ենք ինչ-որ մեկին, որ ավակա, հովիվա ենթադրենք, եւ մենք նայում ենք իրան հենց այդ ձևով, դեմոկրատական հայացքներով, եւ ասում ենք, լսի, ես քեզանից ոչ մի բանով պակաս չեմ, մենք կորոշենք ինչ անենք, սա դեմոկրատիան է։ Իսկ եկեղեցում դժողքի դռները չեն հաղթի, եթե եկեղեցում լինեն մի կարծիքի վրա, ոչ թե տարբեր կարծիքների վրա։ Հայաստանը թույլ է այսօր եւ չի կարողանում աշխարհին ներկայանա, որտեղ իր ներսում կան տարաձայնություններ, մեկը ասում է ես ռուսաստանյան եմ, մեկը ասում է ես արևմտյան եմ, մյուսը չգիտեմ ուրիշ ինչ ասում,
իսկ Պողոս առաքյալը ասում է, ձեր մեջ հլա ավելի զորավորները կան չակերտների մեջ, նրանք առհասարակ տարբերվում են Պողոսյանից, Ապողոսյանից, Կեփասյանից, սրանք ասում են, մենք Հիսուսյան ենք, ո՞ւ ես Քրիստոսյան ենք, կարծես թե սրանք ճիշտ են ասում, սա էլ մի հատ ուրիշ ծայրահեղություն է, գիտեք ինչ է նշանակում ես Քրիստոսյան եմ, որ ասում են, ասում է, դու Քրիստոսը բաժանված է, այսինքն դու երբ որ ասում ես, գիտես ինչ, ես մենակ Հիսուսին եմ պատկանում, եկեղեցում ես մենակ Հիսուսի հետ գործ ունեմ, իմ հավատքի կյանքում ես մենակ Հիսուսին եմ հետևում, ես մարդկանց հետ խոմ գործ չունեմ, ով ա Կեփասը, ով ա Պողոսը, ով ա ընդեղ Ապողոսը, ես Հիսուսի հետևից եմ գնում, դա էլ մեկ ուրիշ ավելի վատ ծայրահեղություն է, ըստեղ չի գրած, որ դա լավ բան է, ըստեղ գրած է, որ դա նրանք, ովքեր ասում են մենք Քրիստոսյան ենք, սրանք ավելի խորը մոլորված են, ռաբաշակումբա, ո՞, կարծես թե ինչ լավ, այ եղբայր ջան, ես Հիսուսին եմ հետևում, դե լավ էլի, Հիսուս ասեց, ես քեզ ասում եմ, դու վեմ ես, և ես վեմի վրա ես կշինեմ, ասեք, որ վեմի վրա շինում, հայտնության վրա, ում ա օգտագործում, մարդուն, որնա ճիշտը բակ ասես, ճիշտը գիտեք որնա, ճիշտը նայա, որ դու հասկանում ես, որ ամեն մեկը իրա տեղ ունի Աստծո թագավորության մեջ, զորավոր մարդը երբեք չի մտածում, որ եթե ես իմ կարծիքը չասեմ, ինձ կկարծեն, թե ես թույլ եմ, զորավոր մարդը չի մտածում, որ ինձ չեն գնահատի, եթե ես իմ կարծիքը չասեմ, զորավոր և իմաստուն մարդը երբեք չի մտածում, որ եթե ես իմ կարծիքը չասեմ, կմտածեն, թե ես իմը չունեմ, այդ դրա համար բոլոր քաղաքական գործիչները, բոլորը համարյա, իրենք ոչ-ոք չի ասում, ես լիովին համաձայնեմ այսինչ մարդու հետ, լսել եք դուք տենց բան, աշխարը չունի, և գիտեք ինչ, երկրներ կան, որտեղ ունեն, բայց Հայաստանի մեջ սա անեծքա, ռեալ եմ ասում ձեզ, երեք հոգի հավաքվում են, երեքն էլ ուզում են տարբեր բաներ ասեն, խնդիր չի, որ տարբեր բաներ կարող են ասել, խնդիրը նա է, որ իրենք ուզում են ասեն, եթե դու ուզում ես տարբերվես, դու կտարբերվես, բայց ճշմարտությունը երբեք չի պահի ձեզ իրեքիդ, դու կպարակտեք դա, որտեղ որ աշխատում ես, որ կամպանիային որ աշխատում ես, աշխատի այդ կամպանիայի համար, դու այդ կամպանիայի մի մասն ես, դու եկեղեցու մի մասն ես, դու ես երկրի մի մասն ես, ես աշխատել եմ, ես գիտեմ, ես աշխատել եմ, շատ տեղեր չեմ աշխատել ես, ես երաժիշտ եմ եղել, միշտ ոնց որ ասած իմ համար եմ աշխատել, բայց մի 5-6 տարի ես աշխատել եմ Զիգզակ այդ ընկերությունում, մենք մրցակցում էինք Արայի կամպանիայի հետ, հլը թող փորձեր իմ ընկերներից մեկը, ասեր Արայը լավ կամպանիա է ավելի քան թե Զիգզակը, ես նստած ստեղը չէի կարող լրեի, կարծես թե քեզ ինչ համար, քո փողը տալիս են, աշխատում ես էլի քո համար, բայց գիտեք, ինչ որ մի բան Աստված փոխել էր իմ կյանքի մեջ, ինչ որ մի բան ես չէր, սա իմն է, սա իմ կամպանիան է, էստեղից եմ ես ֆինանսավորում, էստեղից են իմ երեխեքը ուտում, եթե այդ կամպանիան ընկնի, ես էլ եմ ընկնելու, և գիտեք ինչ, ազնվություն ես կայանում անանում, որ որտեղ, որ դու աշխատում ես, դու հենց այդտեղի անդամ ես, դու այդ ընտանիքի անդամ ես, գիտեք, Աստուք խոսքը ասում է, որ ձեր առաջնորդներին կամ մարմնի կողմանը տերերին ու նաչալնիկներին, վերաբերվեք ենպես ոնց որ Հիսուսին, գիտեք ինքը սովորեցնում է, որ դու ներգրավվես այդ ընկերության մեջ, որ դու հաջողակ լինես, որ դու շատ ֆինանս ստանաս, որ քո պաշտոնը բարձրացնեն, գիտեք շատ մարդկանց պաշտոնը ինչի չեն բարձրացնում, և տարիներով մնում են նույն կետի վրա, և իրենք կարծես թե վրդովվում են, ես պակաս չեմ աշխատում քան թե սա, ես պակաս չեմ աշխատում քան թե այն մեկը, ինքը գալիս է 8-ին, ես գալիս եմ 7:30, լսեք ինչի, որովհետև այդ ընկերության տերերը զգում են, որ դու օտարի պես ես քեզ պահում, այնքան որ գործդ գա, ժամը գա, 8-ին գործը վերջանում է, 8-ին 5 պակաս, 10 պակաս, արդեն դու պատրաստ, կանգնած, մնում է, որ 8-ը խփի ու դու թռնես այդտեղից, այդ է, ինքը նայում է դրան, գործից ուշանում է,
Ավելի շատ հետարկում է ինչի ուշացավ սա, ֆինանսները, ուտելիքի մեջ աղը քիչ էր։ Բայց ինչ որ մեկը վերաբերվում անենց, ոնց որ իրա կամպանյան կլներ դա։ Եվ գիտեք, այդ մարդիկ եւ եկեղեցին էլ ատենց։ Ասենք, լե ամեն ինչ ասած արդեն մարդիկ կան, որ դռան մոտը կանգնած են։ Արդեն սպասում են, խնդիր չկա, հարց չկա, ես գիտեմ, որ մենք կարող ենք շտապել գնալ, բայց այդտեղ մի ուրիշ բան կա, գիտեք, մի ուրիշ սրտի մեջի ու մտքի մեջի բան կա, ոտ արա քեզ եկեղեցին, թե քոնն է։ Այս այա խնդիրը, եւ ասած ես իմ եկեղեցին կշինեմ եւ դժոխքի դռները չեն հաղթի։ Ուզում եմ քեզ ասել, որ ուժեղ մարդը նա չի, որ տարբեր կարծիք ունի, ինքը իրան ունի։ Եվ եկեղեցում, հիմա որ տարբեր եկեղեցում, ոչ չեմ ասում մեզ մոտ կամ մեզ մոտ էլ նույնը, որ ինչ որ մի հարցի շուրջ ասես, օրինակ ավետարան են քննարկում, ես ասենք ասեմ իմ հասկացածը, եւ մնացածին սկսես հարցնել, դու կզգաս, որ ամեն մարդ ուզում է մի նոր բան ասի, որը որ չի ասվել մինչև այդ։ Ավետարանի քննարկման ժամանակ շատ քիչ կլսես, ես համաձայն եմ իր հետ լիովին։ Եվ մենք կարծես թե նոր բան ենք մանգալիս։ Եվ ես ուզում ասեմ, մի մտածի ինչ ասես, դու ասա այն ինչ որ իրականում մտածում ես, որ տենց է։ Եվ այդ մտածելակերպը, որ ես տարբերվեմ մնացածներից, ինքը քանդում է տունը, ինքը քանդում է կամպանիան, ինքը քանդում է եկեղեցին, որովհետև միաբանությունը կորում է։ Զորավոր մարդը շատ հանգիստ է ասելու ամեն։ Ես լիովին քո հետ համաձայն եմ։ Իվետա ջան, ես լրիվ քո հետ համաձայն եմ։ Բայց դու հովիվ ես, ոնց կլի, մի բան չասես, շտկես իրար։ Չէ, չեմ ուզում, բավական է։ Կարևորը միաբանությունն է, կարևորը այդ նյուանսները չի։ Ամեն, կարևորը միաբանությունն է։ Հետո ասա, մի կես ժամ հետո ասա, գիտես ինչ, այստեղ մի հատ լավ բան էլ մտքովս անցավ, բայց այդ պահին համաձայնվի իրա հետ։ Հիմա նայեք զորավոր մարդիկ ովքեր էին։ Դավիթը, Դավիթ թագավորը, փախուստի մեջ էր, փախնում էր Սավուղից։ Իրան արդեն թագավոր էին օծել, ինքը օծված էր։ Բայց չէր շտապում ինքը, չէր շտապում թագավոր լիներ, չէր շտապում վնաս տար Սավուղին, ինքը գիտեր, որ Աստված ամեն բան իր ժամանակին անելու է, ասում էր, ես գործ չունեմ, Սավուղին վնաս տամ, թեպետ նա ուզում է իրեն սպանել։ Եվ Դավիթ ինչ-որ մի տեղ Երուսաղեմում, ինչ-որ մի տեղ էր գտնվում, ու կամաց-կամաց ժողովուրդը գիտեին, որ Դավիթն է ընտրված, և գալիս էին, ձգվում էին դեպի Դավիթը։ Սա շատ հետաքրքիր տեղ է մնացորդած գրքում առաջի, որ գրված է, որ Դավիթի մոտ գալիս էին տարբեր տեղերից։ Անգամ Սավուղը, որ Բենյամինի ցեղից էր, գրված է, որ Սավուղի եղբայրներն էլ էին գալիս, այսինքն թագավորի կողմից էլ մարդիկ, զինվորները գալիս էին դեպի Դավիթը։ Իրանց չէր հետարքում, որ դե իրանց ախպերն է, իրենց բարեկամն է Սավուղ թագավորը, որը որ արդեն Աստուհերեսից ընկել է, իրենց չէր հետարքում, որ բարեկամ խնամի էին, իրենց մի բան էր հետարքում, ում է Աստված ընտրե, որովհետև եթե Աստված մեկին ընտրում է, ուրեմն արժի իրա հետևից գնալ։ Եվ իրենք այդ զորավոր մարդիկ, հեսա կկարդակ, դուք էլ տանը կկարդակ, կտեսնեք ամեն մեկը ինձ զորավոր մարդիկ են եղել։ Եվ իրենց մտածելակերպը հիմա մենք կտեսնենք, թե այդ զորավոր մարդիկ, որ գալիս էին Դավիթի մոտ, ինչ ասեցին իրան։ Եվ Դավիթը ինչ ասեց այդ զորավոր մարդկանց։ Ինձ հետաքրքիրը Աստծո մարդկանց մտածելակերպը։ Դու նա ես, ինչ որ մտածում ես։ Հայաստանի ժողով, Հայաստան ես վիճակում է, որտեղ հայ ժողովուրդը սենց է մտածում։ Մի ասեք, սա ճակատագիրը, հայ բախտը, ոչ, հայ բախտ չի, միաբանություն չկա, եկպառակտությունը բոլոր ոլորտների մեջ, մրցակցությունը բոլոր ոլորտների մեջ։ Եվ սա անեծք է, և սա երբեք օրտություն չի բերի։ Եվ Պողոս Առաքյալը, գիտեք, և հոգևոր կառույցները, որոնք որ գերիշխում են, նրանք էլ չեն ասում միաբանության մասին, նրանք էլ իրենց կարծիքով, իրենց հետարկության մեջ են, և իրենք էլ վերցրել են ինչ-որ մի քաղաքական ուղղություն, և տանում են այդ ուղղությունը, փոխանակ միաբանության բերեն ժողովրդին։ Միայն հոգևոր կառույցը կարա միաբանության բերի, որ անձնական հետարկություն պիտի չունենա այս աշխարի վրա։ Հովիվը պետք է անձնական հետարքություն չունենա եկեղեցուց, թե չէ ինքը չի կարա լինի նետրալ։ Դատավորը չի կարա լինի նետրալ, եթե ինքը անձնական հետարքություն ունի, որևիցե մի դատավարությունից, տենց է թե չէ։
Թագավորը պետք է նեյտրալ լինի, որպեսզի ճիշտ կառավարի երկիրը։ Իսկ դա միայն հնարավոր է, որ մարդը նվիրված է իր գործին։ Նվիրված մարդիկ, օծված մարդիկ, նվիրված մարդիկ են։ Օծված մարդը ինքը միայն խաղաղություն է ուզում բերի։ Օծված մարդուն չի հետաքրքրում, որ ինքը ճիշտ լինի, իրան հետաքրքիր է, որ խաղաղություն լինի, որ գործ առաջ գնա։ Ամեն։ Եվ Աստված մեզ կանչել ասել է Երանի նրանց, ովքեր խաղաղություն են անում, որտեվ այս դրանք Աստծո երեխեք են կոչվելու։ Դրանք կարան միայն խաղաղություն անեն։ Աշխարը չի բերի խաղաղություն, աշխարը իրանն առաջ տանում։ Մեր մարմինը ամենտեղ ուզում է մեզ ցույց տա, հավատացեք։ Ամեն ինչից ուզում է, որ մենք հասկանանք։ Մեր լեզուն ամեն ինչից հասկանում է, որտեղ նստած ենք։ Ես չեմ լսել մեկ ասի, գիտեք ինչ, ես չեմ հասկանում այդ բանից։ Ինչից խոսած ինքը գիտի։ Այսօր բոլորը քաղաքական գործիչներ են Հայաստանում։ Ում հետ խոսած հավատքից գիտի։ Քո հետ կվիճեն անգամ։ Ես թվում է, թե իրանք էլ գիտեն։ Ես իմ Աստված ունեմ, ասում են իրանք։ Զորավոր մարդիկ, օծված մարդիկ են։ Հիմա նայեք, վերջի համարն եմ կարդում։ Առաջի մնացորդած 12-րդ գլուխ 8, 16-ից 18-ը, 8-ը և 16-ից 18-ը։ Եվ գադեաններից, այսինքն գադի ցեղից, բաժանվեցան, գնացին Դավիթի մոտ անապատի մեջի բերդը, քաջազուն մարդիկ, պատերազմի զինվորներ, վահան ու նիզակ գործածող։ Պատերազմի զինվորներ, հասարակ մարդիկ չէին, գնացին Դավիթի մոտ, զորավոր մարդիկ, քաջազուն մարդիկ, պատկերացեք եկեղեցի է, և այդ եկեղեցու մեջ զորավոր աղոթողներ, պարգևներ ունեցողներ, հզոր քարոզիչներ, իրանք չասեցին, մենք քեզանից ինչով ենք պակաս, մենք էլ էսա մեր եկեղեցին կշինենք մեր ձեռով, ժողովուրդը կա, բանը կա էլի, ի՞նչ է պետ որ, մենք ինչով ենք պակաս։ Ասեք, ես զորավոր մարդիկ, ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, սա մեր ուսուցումն է, սա մեր ֆունդամենտալ ուսուցումից եմ ես քարոզում։ Ոչ թե սկզբից ժողովուրդ կա Աստված հովիվ ընտրում իրենց վրա, այլ կա հովիվ, որը ընտրված Աստծո կողմից, և Աստված հետո իր կողքը ժողովուրդ է դնում։ Հիսուսը, որը հովապետն է, դեռ մենք չկայինք, արդեն հովապետը կար։ Մենք դեռ չկայինք, այլ հովապետը կար, և հետո, երբ որ Հիսուսը եկավ, ասվեց, որ ուրիշ գառներ էլ ունեմ ես։ Իսրայելը իր գառներն էին, բայց ոչ թե Իսրայելը իրան ընտրեց։ Մենք չենք ընտրել Հիսուսին, Հիսուսն է մեզ ընտրել։ Ժողովուրդը չի ընտրում, ասիկա մենք ժողովուրդ ենք, դուս եկեք, կռվել ենք, հովի հետ կռվել ենք, հովի օգնականների հետ կռվել ենք, հիմա էլ որոշենք, ով կլնի մեզանից առաջնորդ, արի դու կլնես, որովհետև դու ավելի բոյով ես, դու ավելի խելացի ես, դու էլ համարները լավ անգիրգիր ես, արի կլնի դու մեզի էղի հովի, և հրճակում ենք մեզի եկեղեցի, և մի ոպի Հիսուս ասում է, մի ոպի էտի ես չեմ շինել, և որ ես եմ շինում, ես ասում եմ, Պետրոս, դու քար ես ու վեմ ես, ես այդ վեմի վրա եմ շինելու, այդ հայտնության վրա եմ շինելու, որտև ես Պետրոսին հայտնություն եմ տալու, հայրս Պետրոսին հայտնություն է տալու, հայրս Տիգրանին հայտնություն է տալու, հայրեն մյուսին հայտնություն է տալու, ես իրեն ընտրելու եմ, և իր հայտնության հիմքի վրա եմ եկեղեցին շինելու, ու դժողքի դռները չեն հաղթելու, ինչ ուզում ես արա իրան, մեկա ինքը կանգնելու է։ Ոչ թե ժողովուրդ կա, ում ընտրենք, լսեք, ես մարդիկ շատ լավ գիտեին, որ Սավուղը թեպետ իրենց բարեկամն է Բենյամինի ցեղից, թեպետ իրենց աղբերն է, բայց մենք գնում ենք ընտեղ, որտեղ Աստված է շինում, որովհետև եթե Աստված չշինեց, զուր են շինողները շինում, մի օր ինքը փլվելու է, որտեղից այսքան հովիվներ, մեկը կասի շատ լավ է, ես բան չունեմ ասելու, եթե Աստծուց ընտրած եկեղեցիներ կան, որոնք որ իսկականից Աստծո կողմից են առաջնորդվում, բայց ես տեսնում եմ, որ ապստամբության հիմքի վրա շատ կա, և ի՞նչ է տեղի ունենում, Աստծո թագավորության մեջ տեղի է ունենում պարակտություն, որի համար էլ Պողոս առաքյալը վախենում էր, երբեք չգնաք մի տեղ,
որտեղ չգիտես ով է այդ առաջնորդը, որտեղից է ինքը եկել, պատմությունը ուսումնասիրի, նայի ինքը իրոք Աստծուց է, թե չէ, թե ընկերական ենք, ասում ենք, լավ, դու մեր ախպերն ես, դավայ, գիտեք, Սավուղի հետևից չգնացին, թե պետ Սավուղի իրենց եղբայրներ, և գրված է, որ Բենյամինից էլ գնացին շատերը, տեսեք, և Գադից բաժանված գնացին Դավիթի մոտ, անապատի միջի բերդը, քաջազուն մարդիկ, պատերազմի զինվորներ, Վահան ու Նիզակ գործածող, նրանց երեսը առյուծի երես էր, այսպես ծառայողներ, պատկերացնում եք եկեղեցում, ամեն մեկը մի կրակ է, ամեն մեկը հաղթող է, ամեն մեկը, որ խոսում է ծառայությունից, վառվում է իր երեսը, գիտեք, առյուծը դա թագավորն է, ամբողջ այդ բնության մեջ, թագավորն է, ու առյուծը, որ նայում է իր որսին, տեսել եք, ոնց է առյուծը նայում, ոնց է հետևում ամեն ինչը, ինքը գործի մեջ է, ինքը ծառայության մեջ է, ինքը չի մասնակցում մենակ այդ ջունգլիի որսին, ինքը առյուծ է, և այս տղեկը ամեն մեկը գրածը առյուծի երես ունեին, սարերի վրա այծյամների պես արագաշարժ էին, դինչ չէին, էլի, արագաշարժ ծառայողներ էին, տակ հովիվ ինչ ապետ, դավայ մենք էսի կանենք, դավայ էսի կանենք, էսի սենց կդնենք, էնի սենց կդնենք, ջուր կա, հա, ստեղ մաքուր չի, ստեղ էսի սենց է, տակ, ստեղ լավ չի հնչում, ստեղ էսա, հովիվ էսի սենց չի, էնի ինչ, այսես տղեք էին, այսենց աղջիկներ էին, նոր կտակարանի, այսես քույրեր էին, ոչ թե միայն մասնակցում էին, իրենց երեսը առյուծների պես էր, ամեն ինչ նայում էին, տակ, էսի մեր տունն է, էսի մեր ջունգլին է, ոնց որ առյուծը կմտածի, էսի իմ տերիտորիան է, առյուծի ներսը դրած է իր տերիտորիանը, քո ներսում դրած է, որ եկեղեցի քո տերիտորիան է, և ոչ ոք էստեղ պետք է անօրենություն չբերի, ոչ տեղ մեղքը չպետի թագավորի, ոչ ոք չպետի էստեղ քանդերբազություն անի, սա Աստծո թագավորությունն է, այսենց էին, արագաշարժ, այծյամների պես գրվածա, վազում էին, ստեղ, ընդեղ, ծառայում էին, այսպես տղեկ էին, ու ինչ եք կարծում, իրենք հավաքվեցին ասին, մենք էլ վատը չենք, մի հատ էլ թագավորություն մենք շինենք, մի գուցե Հայաստանի պատմության մեջ հենց էս է եղել, որ իշխանները վատը չեն եղել, որ չեն հավաքվել թագավորի կողքը, չեն հավաքվել առաջնորդի կողքը, և Դավիթի մոտ էին գալիս, և Բենյամինի որդկանցից ու Հուդայից էլ եկան բերդը Դավիթի մոտ, հետո ոնդեղ գրված է, հերթով, անուններով, ովքեր էին, դու կարող եք կարտակ, մի քիչ երկար առնելու, բայց շատ հետաքրքիր է, ամեն մեկի անունը գրած է, ինչ զորավոր տղեկ էին, ինչ պատերազմի մարդիկ էին, և գրած է, Դավթի մոտ էին գալիս Իսրայելից ու Հուդայից զորավոր մարդիկ, որոնց անունները գրված են թագավորած գրքում, գիտեք, նրանք անհատներ էին, ամեն մեկի անունը գրված է այդ թագավորների գրքում, սրանք անհատներ էին, սա ամբողջ էր, գիտեք ինչ եմ ասում անհատներին, դու երբեք չես կործնի քո անհատականությունը, եթե դու հետևես նրան, ով որ ընտրված Աստծուց, դու քո անհատականությունը չես կործնի, մի վախեցի, ընդհակառակը դու կբարձրանաս ու քո անունը կգրվի թագավորների գրքի մեջ, մի հատ էլ ասա ամեն, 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 հա, հիմա 17-րդ համարը, Դավիթը նրանց առաջը դուրս եկավ, պատկերացնում եք, այդ զորավորները գալիս են, լիքը մարդիկ, հազարներով, ամեն ցեղից, հիմա կարծես թե Դավիթը պետք է դուրս գա ուրախանա, գիտեք կան հորվներ, էլի, լիժբը, այնքան որ մարդիկ գան, կարևոր չի ովքեր են, այնքան որ գան, ախպեր եկեք, ես ամեն մեկիդ կտամ, ծառայությունը, ամեն մեկիդ, ես այսօր միս եմ տալիս, այսօր կատ չի, այսօր լուրջ բան եմ ասում ես, իմացեք, ինչ հարց եք տեսնում, գալը լավ է, բայց ստեղ մի հատ ուրիշ խնդիր կա, լավ է, որ գալիս են, բայց ստեղ ուրիշ մի հատ խնդիր կա, Դավիթը իր հեղինակության մասին չէր մտածում, Դավիթը մտածում էր Աստծո թագավորության մասին, իրական առաջնորդը չի մտածում իր հեղինակության մասին, իրական առաջնորդը մտածում է գործի մասին, ծառայության մասին, Աստծո թագավորության մասին, Դավիթը մտածում էր որպես թագավորտեր, ինքը օծված էր, ինքն էլ մտածում էր թագավորության մասին, ինքը չէր մտածում, ահա, այսա Սավուղի քիթը կտրորվի, այսա Սավուղի մոտից կգան, Սավուղի քիթը կտրորվի, այդ կիմանան, թե ես ով եմ,
Ինքը դրա մասին չէր մտածում։ Տեսեք, եւ Հիսուսն էլ դրա մասին չէր մտածում։ Հիսուսը երբեք չէր վախենում, երբ որ մարդը Իրանից կգնա։ Հիշում եք։ Ասում էր, դուք էլ եք ուզում գնաք։ Ինչի՞, որտեւ ինքը մարդկանց հետևից չէր գնում։ Ինքը իր անձը ուրացած էր, ինքը մտածում էր գործի մասին։ Ինքը մտածում էր Աստծո թագավորության մասին։ Եվ Դավիթը նրանց առաջ դուրս եկավ եւ ասեց նրանց 17-րդ համարը. Եթե խաղաղությամբ եք եկել ինձ մոտ, ինձ օգնելու, մի հատ սիրելի հարևանի տասա, ինձ օգնելու, ինձ օգնելու, Դավիթը չի ասում, եթե մեր եկեղեցին եք եկել, եկել եք մեր մոտ, բարով եք եկել, բան, մի ոպե, ոքե եկել եք, եթե դուք եկել եք ինձ օգնելու, որովհետև ես գործ ունեմ անելու եւ այդքան ձեռ ու ոտ չունեմ եւ ինձ պետք են մարդիկ, ովքեր որ այդ գործը կանեն, եթե եկել եք ինձ օգնելու, եւ ինքը չի ասում, եթե եկել եք Աստծուն ծառայելու, եթե ես հիմա ինչ-որ մեկին ասեմ, եթե եկել եք ինձ օգնելու, կասի գիտես ինչ, ես կարող եմ մտքի մեջ ասի, ես Աստծուն եմ ծառայում, քեզ օգնելս ո՞րն է։ Այս սրանք քրիստոսյաններն են, այն որ Պողոս առաքյալը ասում է քրիստոսյան են, այս սրանք դրանք են, որ ես խոմ քեզ չեմ օգնելու, ես Աստծուն եմ ծառայում, այստեղ պարակտությունը մտավ։ Իսկ Աստված ասում է, մի ոպե, մարդկանց ծառայելով ինձ կծառայես, թե չէ ո՞նց ես ծառայելու, եթե բանակում ղեկավար չլինի, Աստված զորքերի Աստվածն է, բայց ինքը բանակ ունի, եւ այդ բանակի վրա կա ինչ որ մեկը դրված, եւ դու ծառայում ես այդ մեկին դրանով եւ ծառայում ես Աստծուն։ Եվ Դավիթը չէր քաշվում, ասեմ, սենց հարստամ կարողա ճիշտ չհասկանան ինձ։ Դավիթ ասում էր, եթե եկել եք ինձ օգնելու, իմ սիրտը ձեզ հետ մեկ կլինի։ Գիտեք, երբ է սիրտը մեկը լինում, երբ է միաբանություն լինում, երբ որ դու որտեղ որ աշխատում ես, որտեղ որ ապրում ես քո ընտանիքի մեջ, որտեղ որ դու ծառայում ես, եթե դու այդտեղ ձգտում ես, անես այն, ինչ որ քեզ կարգադրված է անելու։ Եվ դրանք զորավոր մարդիկ էին, դրանք թույլ մարդիկ չէին, չի գիտես, թույլերը եկան, ասեցին, ոնց ասես ընենց կանենք, եւ եկան եւ ասեցին, Դավիթին ասի, մենք եկել ենք քո մոտ, Դավիթը ասեց, եթե եկել եք ինձ օգնելու, իմ սիրտը ձեզ հետ մեկ լինի, բայց եթե խաբեությամբ, որ ինձ թշնամիներին մատնեք, գիտեք, պարտադիր չի, որ դու մարդը գնա թշնամուն մատնի, թշնամուն մատնելը նա է, որ ինքը գալիս է, եւ ինքը այդ մարդը գալիս է եկեղեցի ծառայության, բայց ինքը իրան ունի, ինքը իր ծրագրերը ունի, եւ այդտեղից սատանան օգտվում է։ Հիսուսը գիտեք ինչ ասեց, ասեց, ով որ իմ հետ չի հավաքում, ինքը ցրում է, կամ դու ծառայում ես Աստծուն, կամ էլ թե չէ սատանան օգտվելու է դրանից, միջինը չի լինի, որ ես գամ, ես ոնց ասեմ ինձ էլ, ինձի մի ասեք, ես կասեմ ոնց լինի, ըտենց չի լինի, ըտեղից սատանան է օգտվելու։ Եվ դրա համար Դավիթ ասեց, եթե բայց դուք եկել եք ինձ մատնեք հակառակորդի ձեռքը, այն ժամանակ մեր հայրերի Աստվածը տեսնի ու հանդիմանի, ես գործ չունեմ, ասում է, Աստված էդի կտեսնի, եթե դուք չեք գալիս ինձ օգնելու, այլ ձեր նպատակները ուրիշ է։ Որտեղ որ աշխատում ես, որտեղ որ այդ ընկերության մեջ, դու մտածում ես, թե ինչի ես առաջ չեմ գնում, ինչ չեմ նկատում, ասեք, որտեղ որ աշխատում ես, օգնի այդ կամպանիային բարձրանալու, որտեղ որ ծառայում ես, օգնի այդ եկեղեցին աճելու։ Եթե մեկ ասում է, լսեք, ես մի տարի չէի եղել, ստեմ ոնց որ նայում եմ, ժողովուրդը չի ավելացել, դա ծաղալու է, բայց մի տարի դու չկաս, բայց դու չես մտածում, որ դու էլ ես ստեղից։ Չէ, հասարակ բան է, չէ՞ սա։ Եվ եթե բոլորը մտածեմ, որ իմ ներկայությունը, իմ աղոթքը, իմ երկրպագությունը ամեն կիրակի պարտադիր է, դուք պատկերացնում եք ինչ կլինի։ Այսօր դեմոկրատիան մտել է մարդկանց մեջ այդ ազատությունը, կարամ, կանեմ, չեմ կարա, չեմ անի, եւ սա մենակ ստեղ չի, սա համընդհանուր է, որտեւ եկեղեցին երկիրը դեմոկրատական կառավարման սիստեմի մեջ է, մի խառնեք մեկը մեկի հետ, մենք գալիս ենք Աստծուն երկրպագելու, եւ Աստված ասել է,
վեց օր աշխատես, ես քեզ ուժ կտամ, ես քեզ իմաստություն կտամ, 7-րդ օրը ինձ գաս երկրպագես։ Սա Աստված ասը։ Սա Աստված քեզ պատվիրել է, ինձ ու քեզ Աստված պատվիրել է։ Եվ հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ։ Եվ հոգին պատեց իշխանների գլուխ ամեսային 18-րդ համարը։ Մի խոսքով Սուրբ Հոգին իջավ իրա վրա, երբ որ Դավիթ ասեց. Եթե եկել եք ինձ օգնելու, սիրտս ձեր հետ մեկ անելու, սիրտս կտամ ձեր համար, եթե դուք եկել եք ինձ օգնելու։ Եվ այդ ժամանակ մարդը չպատասխանեց, Հոգին իջավ, որպեսզի Դավիթը հասկանա, որ ինչ որ ասում են այս մարդիկ, սա Աստծուց է, խաբեություն չկա։ Ես ուզում եմ, որ մինչև որ դու մեկին հետ խոսես, մինչև մեկին ինչ-որ մի բան խոստանաս, ծառայության մեջ կլինի, որտեղ որ լինի, Սուրբ Հոգին իջնի քո վրա։ Կանայք, երբ որ ասում են, ես Տեր եմ, ոնց են ասում, հնազանդ եմ, և տղամարդ ասում է, ես Տեր եմ ես կնոջը մինչև կյանքի վերջը, և իրեն քանան կանգնած ավ, շետը Սուրբ Հոգին պտի իջնի իրենց վրա ու ինքը Սուրբ Հոգով պտի հետի ասի, ոչ թե նայեն ծիծաղան իրար, հա, Տեր եմ, Տեր եմ, չգիտեմ, ընդ ոնց են ասում մտքի մեջ։ Սուրբ Հոգին պտի իջնի իրա վրա և ինք ասի, ես Տեր եմ ես աղջկան, ամեն իրավիճակի մեջ։ Եվ Սուրբ Հոգին պատեց իշխանների գլուխ ամասյան և նա ասեց, լսեք հիմա ինչ ասում, մենք քոնն ենք, չի ասում, ես Պողոսյան եմ, Ապողոսյան եմ, Քրիստոսյան եմ, մենք քոնն ենք, ով Դավիթ, չի ասում, ով Աստծո, մենք Աստծուն ենք, Դավիթ ջան, մենք քեզ կօգնենք, մենք Աստծուն ենք ծառայում, բա պետք է օգնենք, բա իհարկե, ոչ, մենք քոնն ենք, դուք ասես սրանք թույլ մարդիկ են, ես ի՞նչ մարդ է, իրանը չունի, զորավոր մարդկանց գլուխը, զորավոր մարդկանց ամենազորավորը, ասեց, Սուրբ Հոգին Գիդիոն վրա է իջնում, որ մնացած զորավորները տեսնեն, որ ամենազորավորը ասեց, մենք քոնն ենք, գիտեք, մենք քոնն ենք, դա պատկանելիության խնդիր չի, դա միաբանության հարց է, ոչ թե մենք քոնն ենք, ինչ ասես, ոչ, շատ լավ բոլորը հասկանում էին, որ մենք քոնն ենք նշանակում է, ոնց ասես, ինենց էլ լնելույա, այս է միաբանությունը, այս է ընկերությունը, որտեղ որ կա հաջողություն, այս է պետությունը, որ երբ որ թագավորը ասում է, բոլորը ասում են, ոնց ասես, դեմոկրատիան մտել է մեր ուղեղի մեջ, դեմոկրատիան մտել է մեր արյան մեջ, և մենք դարել ենք անհատներ։ Ես չեմ ուզում ես, որ խոսեմ այդ թեմայի շուրջը, մի օր խոսելու եմ, մի օր մերկացնելու եմ սիստեմը, որովհետև դրա հետևը սուտ է կանգնած, դրա հետևը մեծ սուտ է կանգնած։ Եվ նա ասեց, մենք քոնն ենք, ով Դավիթ, և քեզ հետ, ով Հեսեի որդի, հիմա այսի Սուրբ Հոգու լեզունա, խաղաղություն, խաղաղություն քեզ, նշանակում մենք քո ներվերը չենք քանդի, հովիվ, քո ներվերը չենք քանդի, եկել ենք խաղաղություն բերենք քեզ, ոչ թե ամեն ինչի մեջ, գիտեք, այս հովիվները այնքան մեղք են, ռեալ եմ ասում ձեզ, ով ինչ ասես ուզում է իրանց ասի, ով ինչ ասես ուզում է իրանց ասի, ու իրանք պտի լսեն իրան, մենք կասենք դու ոնց անես, դու ովիվ ես, եվ ինքը չի գիտի, ճշմարտությունը իմանալը վանդեց, ասում է լավ դե երեխա են, չեն հասկան, մի օր կհասկանան, ոչ ենա հանդիմանես, ես իմ մասին մենակ չեմ ասում, փառք ասում, մենք ուսուցում ունենք, ինքան մեղքս գալիս են շատ անգամ, եթե մարդն է ընտրում մարդուն առաջնորդ, վայեթ հովիվին։ Այդ դրա համար դեմոկրատիան ինչի է տենց, որովհետև այսօր քեզ ասում են, Օֆսանն է, վաղը, ասելու են խաչը բարձացրու, որովհետև սրանք չէին հասկանում, որ ինքը Մեսիան է։ Իրենք ուղակի դուր էր եկել, հաց էին կերել, կշտացել էին, իրանք էին ընտրել Հիսուսին, իրանք ասեցին խաչը բարձրացրու, որովհետև իրանք էին ընտրել իրանց մեջ Հիսուսին,
Իրան գիտեին, թե իրանք են Հիսուսին ընտրելու։ Մյուս օրը փոխեցին իրենց կարծիքը։ Այս սա էր, որ Հիսուսը լացեց։ Նայեց, ասեց, «Այս գործը առաջ չի գնալու, այստեղ չեն հասկանում, ով է վերև, ով է ներքև»։ Խաղաղություն, խաղաղություն քեզ, Դավիթ, ասեց, Սուրբ Հոգի իր վրա էր։ Եվ մենակ Դավիթով չպրծավ, հիմա լաց եզակի չասում։ Եվ խաղաղություն քո օգնականներին։ Եթե դու ինձ խաղաղություն ես ուզում, իմ օգնականի հետ էլ պետք է խաղաղություն անես։ Օգնականները իրար հետ պետք է պրոբլեմ չունենան, սա հովին թուլացնում է։ Օգնականները պետք է իրար մեջ խաղաղ լինեն, եւ ինքը չասես քեզ խաղաղություն, մնացածին դու կճանաչեն, կտեսնենք ով ով են ընդ։ Մենք գիտենք, որ մենք զորավոր ենք։ Դե քո օգնականներն ովքեր են, դա լպարժ չի, Դավիթ ջան։ Կտեսնենք, մենք քո կողն ենք, Դավիթ ջան։ Քո օգնականների մասն է կմտածենք։ Ոչ, խաղաղություն քեզ ու խաղաղություն քո օգնականներին։ Եթե ընտանիքի մեջ երկու աղբյուր իրար հետ վիճեն, ծնողները երբեք ուրախ չեն լինի։ Եթե եկեղեցու մեջ օգնականները իրար հետ պրոբլեմ ունեն, այդ պրոբլեմները պետք է լուծել, սիրելի օգնականներ, որոնք ձեր մեջ տիպը մենք հովի հետ առանձին-առանձին լավ ենք, բայց մենք իրար հետ հարցեր ունենք լուծելու, բայց մենք հովի հետ լավ ենք, երբ որ հովը նկատում է, դա ցավ է, եւ եկեղեցին թուլանում է, թուլանում է, թուլանում է։ Շուտ լուծեք այդ հարցերը։ Զգուշացնում եմ։ Ինչքան շուտ լուծեք, այնքան լավ։ Օգնականները պետք է իրենց մեջ խնդիր չունենան։ Եվ ահա վերջը, Դավիթի պատասխանը։ Եվ Դավիթը ասեց։ Եվ Դավիթը նրանց ընդունեց, 18-ի վերջի մասը, եւ Դավիթը նրանց ընդունեց եւ նրանց գնդի գլխավորներ դրեց, եւ Դավիթը նրանց ընդունեց։ Լսեք, հոգեվոր աշխարհում Դավիթը ներկայացնում է Աստծուն։ Դավիթը Աստծո սրտի համեմատ էր, եւ երբ որ Դավիթը գրված է ընդունեց, դա նշանակում է, որ Աստված ընդունեց իրենց դիրքը։ Երբ որ դու զորավոր կարծելով ինչ որ մեկին օգնում ես պարզ միաբանության մեջ հասարակ ձևով, քեզ բարձր չես դնում, քեզ իշխում մեկից առավել չես կարծում, դու գիտես, որ դու բարձր ես, եւ Աստված գիտի, որ դու բարձր ես, փառք Տիրոջը, բավարարվի դրանով։ Եվ Աստված ընդունում է, եւ Դավիթը ընդունեց, եւ ինչ արեց Դավիթը, դրեց իրենց զորագլուխներ, որովհետեւ Դավիթը գիտեր, որ այս տիպի մարդիկ են, որ հաղթություն են տալու Իսրայելին, այս մտածելակերպով մարդուն։ Ասեք, ես այսօր ուրիշի մասին չեմ խոսում, ես այսօր իմ ու քո մեջ եղած մտածելակերպի մասին եմ խոսում, որը մեզ է հասել այդ մտածելակերպը, ժառանգաբար, գենետիկորեն, բայց Աստուք խոսք ուզում է այսօր մեզ փոխի, այդ անեծքը քանդի, կա անհատականություն, որը անիծված է, կա անիծված անհատականություն, և կա օրտնված միաբանություն, որ դու միաբան ես, որ դու նույն կարծիքի վրա ես։ Իմ աղոթքն է, որպեսզի եկեղեցին նույն կարծիքի վրա լինի։ Բոլորը նստած, պատկերացնեք, ոչ թե իրանք իրանցը չունեն, այլ իրանք ուզում են, որ իրանք նույն կարծիքի վրա լինի։ Եթե սա է ուսուցումը, եթե սա է մեր ուսուցումը, որտեղ որ դու գտնվում ես, ուրեմն աշխատի հասկանաս, որպեսզի պարակտություններ չլինի։ Թող քո ընտանիքի մեջ պարակտություններ չլինեն։ Ամուսիններ իրար հետ նույն կարծիքի վրա եք, թող երեխեն երբեք չտեսնի, որ դուք տարակարծիք եք ինչ-որ բաների շուրջը։ Միշտ ասեք, մաման գիտի ոնց ասի, մամային ասա, ինքը ոնց ասի, ես ընենց է կանեմ, թող պա, որտև, գիտեք, ամեն հարց չի, որ պրեզիդենտն ա լուծում, կան հարցեր, որ վարչապետն ա լուծում, կինը տան վարչապետն ա, թող այդ հարցերով զբաղվեն, ինձ մի խառնեք այդ հարցի մեջ։ Ինչ են ուրիշները շատ հարցերի մեջ խառնում, որտև ոչ ոք պատասխանատվություն չի վերցնում։ Եվ այդ մարդը խեղճի ինքն է ասկսում ամեն բան անելը։ Այս նստարանը ոնց դրվեց, այն ինտեղ ոնց արվեց, այն ինտեղ ինչ արվեց։ Առավոտվանից ռեալ եմ ասում ձեզ, նստած մտածում եմ, թո տեսնես էսի ոնց առնելու, տեսնես այնի ոնց առնելու, տեսնես էսի ոնց առնելու, տեսնես որ շոքը լինի, ինչ-որ մի բան կփոխվի ստեղ, տեսնես մեկը կմտածի, բերի ես վինտիլատորները դնի ստեղ, տեսնես էսի կարվի, լսեք, եւ Աստված նայմա, եւ մենք օրտնություն ենք ուզում բոլորս,
Եվ Աստված նայում ասում է, այս իմ թագավորությունից է, այս իմ մտածում է գործի մասին, այս իմ մտածում է Աստծո ծառայության մասին։ Գիտեք, Աստծուն ծառայելը օրհնված բան է։ Իշխանության տակ լինելը, եկեք ոտքի կանենք, խնդրում եմ Սամվել ջան, արի, իշխանության տակ լինելը օրհնված բան է։ Ես ասում եմ, իշխանության տակ լինելը օրհնված բան է։ Թող ամեն ապստամբություն մեր մեջ, որ եկել է սատանայից, ամեն ապստամբություն քանդվի։ Լսեք, միաբան լինելուց օրհնված բան չկա։ Նամանավանդ, երբ որ տղամարդը իր ամբողջ իմաստությամբ, իր ամբողջ այդ իր տեղը այդ պատճառով ինքը գլուխն է տան, եւ նա հիմա կինը ինչ որ մի բան այն չի արել, ինչ որ մի բան այն չի ասում, նեղվեց, ներվայնացավ իր զուր տեղը, եւ ինքն էլ յուղ չի լցնում այդ գրակը, ի՞նչ ես ներվայնանում, ինքը ուղղակի նայում է ու ժպտում է, ինքը խաղաղություն է բերում, օքեյ ասում է, լավ, շատ լավ, հանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Գիտեք, խաղաղություն բերելը, սա մեծ օրհնություն է։ Խաղաղություն, խաղաղություն քեզ, ով Դավիթ, եւ խաղաղություն քո օգնականներին, որտեղ գնում ես տար այդ խաղաղությունը, դու ունես այդ քո մեջ այդ գենը Աստծո, դու Սուրբ Հոգին ունես քո մեջ, դու կանչված ես, որպեսզի ծառայես Տիրոջը, խաղաղություն բերես։ Այսօր թող քանդվի այն գենը, այն մեր ներսում եղած այդ էությունը սատանայական, որ մենք ուզում ենք ամենտեղ երևալ, մեր կարծիքը ունենալ։ Գրած է իրար այդ նույն կարծիքի մեջ եղեք, էլի։ Ինչքան լավ է համաձայնությունը։ Եվ ասեց Հիսուսը, դժոխքի դռները չեն հաղթի իմ եկեղեցին։ Ես այսօր հոգևոր բաներ եմ խոսում, ես այսօր կենցաղային բաներ չեմ խոսում, ես լուրջ բաներ եմ խոսում։ Եթե քո ներսը մտավ այդ հասկացողություն, այդ, գիտեք, սա մտածելակերպ է, եթե դու ձեռք բերեցիր Սուրբ Հոգուց այդ մտածելակերպը, եթե դու հանդիմանեցիր քո ներսում եղած այդ եսը, էգոիզմը, մեծամտությունը, մարմինը վերջը վերջով, դա մարմիննա, որ իրան ուզումա ցույց տա ամենտեղ, թե ես ոչ մեկից էլ ոչ մի բանով պակաս չենք, ինչը սա պակաս, ով որ ասում է ինչը սա պակաս, ուրեմ պակասա, իսկ ինչը պակաս չի։ Ինչքան լավ է համեստությունը, ինչքան լավ է հեզությունը, ինչքան լավ է եկեղեցում միաբանությունը։ Հիսուս աղոթում է, ասում է, որ մենք միաբան լինենք, իրանք էլ մեր հետ միաբան լինեն, որովհետև դա գեղեցիկ է, դա աստվածային է, երբ որ դու համաձայնվում ես։ Մեռնեմ պետք է ասեմ, մեռնեմ պետք է ասեմ, լսի, ոչ մեռի, ոչ էլ ասա, ավելի լավ հին մարդդ մեռնի, որ չասես, տիպը ես չեսնի, մեռնեմ պետք է ասեմ, ում նա պետք քո ազնվությունը այդ պահին, եթե ինքը խաղաղություն չի բերում, սուս մնա, էլի։ Մենք չենք եկել դաստիարակվենք, մենք եկել ենք փոխվենք, եւ փոխողը մարդը չի, փոխող Աստված է։ Հալելույա։ Դավիթը մեծ գին վճարեց նրա համար, որ Աստված ասի, ես իմ սրտի համեմատ մարդ կթա։ Դա մեծ գինա վճարե ինքը։ Իր փախուստներով, իրեն թշնամուն չսպանելով, ճիշտ մտածելով, արդար մտածելով ինքը մեծ գին վճարեց։ Երանի թե մեկին Աստված ասեր, իմ սրտի համեմատ է, իր, ասիկա իր մտածելակերպի, մտածելակերպի հետ է համապատասխան։ Այդ է ուզում ասի Աստված, որ ասի Զաքարը մտածում է ինպես, ինչքան հաճելի է, ասի մալածեց, ես էլ լնեի տենց կանեի։ Ուզում ես քանդենք, եթե խոսքը ինքը զորություն ունի, եթե մեզ նվեր է տվես Սատանան, մեր, չեմ ուզում ազգայինը շատ ասեմ, բայց իդեք ամեն մի ազգ իր յուրահատուկ բնություն ունի։ Պողոսներ էր ասում, ասում էր, դուք ասում էր, կրետացիները հետ մի քիչ քյալոտ եք, էլի, հաստավիզ եք, ասում են, գլխից էլ տենց եք եղել դուք, մի բան կա, որ մենք պետք է քանդենք, գիտեք, մենք նոր ազգ ենք, ընտիր ազգ ենք, մենք նոր ժողովուրդ ենք, նոր մտածելակերպով, քրիստոնյան դա կրոնական պատկանելություն չի, դա մտածելակերպ է,
որ դու հետևում ես Քրիստոսին, ուզում ես իրա մտածելակերպը ձեռք բերես, իրա նման մտածես, ոնց ինքը կմտածես իրա վիճակի մեջ, ես էլ եմ ուզում տենց անեմ, ոնց էր Հիսուսը խոսում, ոնց էր խաղաղություն բերում, համեղքն էր դատապարտում, համ էլ ազդատում էր մեղավորին, այդ ոնց էր անում ինքը, ինչ էր ասում, ո մենք օրտնված մարդիկ ենք, որ ունենք այս հնարավորությունները, հալելույա, Սամվել ջան, մյատ ուզում ենք աղոտքանենք, քանդենք էլի, մյատ էս դնթն քանդենք էլի, սատանայական դնթը կա, մարդկային մեր մեջը կա, որ մենք ամբողջ կյանքներս դրա ձեռը կրակնենք ընկել, մենք տուժվում ենք դրանից, այդ եսից, այդ էգոիզմից, այդ մարմնից, որ ամեն տեղ ուզում է իրան ցույց տա, պատրաստ ես աղոթելու, կարող ես դատապարտել քո մեջ այդ մտածելակերպ, որ միշտ ուզում է ինքը ուրիշ բան ասի, նոր բան ասի, որը ոչ ոք չի ասել, ոչ մի նորմալ քարոզիչ, իմացեք, իրական քարոզիչ չի կարա ճիշտ խոսք ստանա Աստծուց, եթե ինքը ուզում է մի բան ասի, որ ոչ ոք մինչև իրան չի ասել, Աստված հայտնություն տալիս է նրանց, ովքեր խոնար են, ոչ թե նրանց, ովքեր ուզում են նոր բան ասել, երբեք քարոզ չպատրաստես, որ նոր բան ասես, որ հլը որ ոչ ոք չի ասել, ես եմ ասելու հետին, այ հենց ըտեղ կսխալես, փակի քո աչքերը հիմա, խոսքը ունի զորություն, մենք պետքա դատապարտենք մեր մեջ եղած էությունը, ադամական էությունը, որպիսի Սուրբ Հոգի սկսի շարժվել ու բերի Քրիստոսի մտածելակերպը, հալելույա, եկեք մի քանի րոպե աղոթենք ուղղակի, լցվենք Սուրբ Հոգով լեզուներով,